close, but I never show. This pain you'll never know. If only you could see just how lonely and how cold and frostbit I've become. Eminem, ամերիկյան ռեպերը միառիթով ասել է. Նայեք ճշմարտության աշկերին, իրականում դուք չգիտեք վաղն ինչ է լինելու, կյանքի խելայեղ ընթացքը ոչ ոքի ոչինչ չի կարող երաշխավորել։ Կարծես հենց այս շաբաթվա համար ասեր, ինչպիսի շաբաթ էր, բանակնասներով, միջնորդություններով ու ներքաղաքական կյանքի վերադասավորումներով, որտեղ կողմերին հաշտեցնողները ավելի շատ էին խոսում, քան կողմերը։ Սա շաբաթ էր, երբ ամեն ինչ պարզվեց, այն որ քաղաքական ընդդիմությունը պետք է միավորվի ընդհանուր գաղափարներով ու արժեքներով, ապա ցուցվեց հենց այս շաբաթ, քանի որ միայն իշխանությանը դեմ լինելը, իշխանապողություն պահանջելը բավարար չէ։ Շատ արագ եռյակը փլուզվեց։ Ու շաբաթը ի դեպ հետաքրքիր էր ոչ այնքան, թե վերջո հանդիպեցին Սերժ Սարգսյանն ու Գագիկ Ծառուկյանը, որքան թե ինչ եղավ դրանից հետո։ Շաբաթվա նամակագիրը Լևոն Տեր-Պետրոսյանն է, հակառաջնորդը շաբաթա սկզբին ֆայլ ստարտվեց, հետո արդեն պոստֆակտում շտկում էր ոչ թե իրադրությունը, դա Լևոն Տեր-Պետրոսյանի համար կարևոր չէ, այն միշտ փոխվում է, այլ թե ինչպես կհիշեն այս ամենը, Տեր-Պետրոսյանը դա նամակներով փորձում էր ամրագրել։ Ի վերջո 3 կամ 30 տարի հետո Google-ը անպայման կբերի նրա հոդվածը, հետևաբար կարևոր էր ֆիքսել իրադրության նրա մեկնությունը, իսկ նա ամեն ինչում մեղադրեց ԲՀԿ ներսի փոքր խմբին, որի անունը չտվեց, բայց անվանեց խառնակիչ, նաև իր վրա վերցրեց, Տեր-Պետրոսյանին էլի գրավոր պատասխանեց, գիտեն, ով է 30 արծաթով վաճառվողն ու հանուն ազգի դարդերի և պետական շահի ոչ այնքան էժանագին գործարկնքողը։ Լևոն Տեր-Պետրոսյանին կարելի է մեղադրել շատ բաներում, բայց որ նա քաղաքական գործիչ է, դա չեն կարող շղթել նույնիսկ նրա անդիմախոսները։ Դա ապացուցվեց, երբ Տեր-Պետրոսյանը այն ժամանակ, երբ ներքաղաքական լարվածությունը դեռ պահպանվում էր, երբ ոչինչ պարզ չէր, հանկարծ նամակ է գրում նախագահ Սարգսյանին և ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով առաջարկում հանդիպել։ Ընթացքում իհարկե ՍԹՎ-ում է ասելով, որ իրականում այս նամակը ավելի վաղ էր գրել, հիմա այլևս անհնար է հանդիպել, չպիտի հրապարակեր, բայց կարևոր է ու իհարկե իր գաղափարական անհամաձայնությունն է հայտնում համահայկական հռչակագրի վերաբերյալ։ Նամակի այդ հատվածը որևէ նոր բան չէր պարունակում, եթե պարզունակացնենք, ապա այն ուղղակի հին հակակրանքների նորովի հնչեցում էր։ Տեր-Պետրոսյանը իր նախագահության ժամանակ էլ, հիմա էլ հստակ դիրքորոշում ունի, այն չի փոխվել։ Այլ բանը թե որքանով այն ընդունելի։ Ինձ հատկապես առաջին նախագահի նամակում դուր է գալիս քաղաքագիտական այն դասական կառուցվածքը, երբ յուրաքանչյուրը կարող է տեսնել այն, ինչ ցանկանում է, կամ հանրային տարբեր շերտերի նյարդերի վրա ազդելու տարբեր հատվածներ կան։ Օրինակ, թվում է քաղաքական նամակ է, բայց համատեղ հանձնաժողով ձևավորելիս չի հիշատակվում, ասենք, Ռաֆի Հովանեսյանի անունը, փոխարենը հիշատակվում է Վանո Սիրադեղյանի անունը։ Հայ-թուրքականի առումով նամակի հասցեատերը Սերժ Սարգսյանը այս շաբաթ ապացուցեց, որ ունի հստակ տեսլական, թե ինչ է եղել ու ինչ կարող է լինել։ Նախ Տեր-Պետրոսյանին ասաց, հրճակագիրը վերջնական է, փոփոխման ենթակա չէ, բայց եւ առաջարկեց. տարին նոր է սկսվում, բազմաթիվ անելիքներ կան, անիվը չեն կարող հետ շրջել, բայց առաջ տանել կարող ենք։ Նույնքան աներկբայր նախագահը հենց Թուրքիայի հետ հարաբերություններում փորձեց կարգավորել, շանս տալ։ Արձագանքը չեղավ, արձանագրությունները հայ-թուրքականը շրջանառությունից հանեց։ Թե ինչպես եւ ինչու, գիտի Վարդան Գալստյանը։ Ձգտելով հաստատել բարիդրացիական հարաբերություններ եւ զարգացնել երկկողմ գործակցությունը քաղաքական, տնտեսական, մշակութային եւ այլ ոլորտներում, իշխան իրեն ժողովուրդների։ Այսպես էր սկսվում հայ-թուրքական արձանագրությունների տեքստը երկու արտգործնախարարների ստորագրություններով՝ հայերեն, թուրքերեն եւ անգլերեն տարբերակներով։ Արձանագրությունից 6 տարի անց պարզ դարձավ, որ Թուրքիան պատրաստ չէ Հայաստանի եւ հայերի հետ առանց նախապայմանների հարաբերությունների։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցից 2 ամիս առաջ Հայաստանը քաղաքական օրակարգից հանում է արձանագրությունները։ Հայաստանի համբերության բաժակը լցվեց։ Արձանագրությունները ազգային ժողովից հետ կանչելու որոշումը հապճե պարված քայլ չէր, այն հետևեց Սփյուռքի եւ Հայաստանի հրապարակած համահայկական հռչակագրին։ Հայաստանի ներսում, Սփյուռքում, նույնիսկ Թուրքիայում սպասում էին եւ գիտեին, Հայաստանը արձանագրությունները հետ կանչելու խաղակարդն օգտագործելու է հենց 2015-ին։ Արդեն մոտ 6 տարի անցել Հայաստան-Թուրքիա արձանագրությունների ստորագրումից։ Այս ամբողջ ընթացքում Հայաստանը մշտապես հետևողական դիրքորոշում է ցուցաբերել արձանագրությունները կյանքի կոչելու հարցում։ Սակայն պետք է փաստել Թուրքիայի իշխանությունների քաղաքական կամքի բացակայությունը, արձանագրությունների տարի ու ոգու աղավաղումները եւ նախապայմանների շարունակաբար արձարծումը։ Դրան զուգահեռ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի նախաշեմին նոր թափ է ստանում ժխտողականության եւ պատմության խմբագրման քաղաքականությունը։
Դեռևս մի քանի տարի առաջ Հայաստանի ներսում եւ Սփյուռքում հասունացել էր կարծիքը, որ Թուրքիայի քաղաքականության պարագայում ժամ առաջ պետք է քաղաքական օրակարգից դուրս մղել հայ-թուրքական արձանագրությունները։ 2014 թվականի սեպտեմբերին Մաքում Անկարային հղվեց վերջին ուղերձը։ Հայաստանում եւ Արցախում նման նախապայմաններին պարզ մարդիկ շատ հաճախ արձագանքում են շատ պարզ. Գուրողի ծոցը վավերացնեք։ 2015-ը հարմար առիթ էր արձանագրությունների միջոցով առաջինը աշխարհին ցույց տալու Թուրքիայի երկակի խաղն ու Հայաստանի հետ փակ սահմանի առկայությունը, երկրորդ հիշեցնելու հայ-թուրքական հարաբերությունների ամենացավոտ հարցի ցեղասպանության 100-ամյա անպատժելիության մասին։ Համահայկական հռչակագրի պայմաններում Անկարայի կողմից անտեսված արձանագրությունների առկայությունը հայկական խորհրդարանում անդրամաբանական կլիներ։ 100-ամյակներ եւ հռչակագիրը ցեղասպանության 100-ամյակի պետական հանձնաժողովի եւ հայության ներկայացուցիչների կողմից, որը հակասության մեջ էր մտնում արձանագրության կետերի հետ։ 6 տարի Թուրքիան աշխարհին համոզում էր, որ հարաբերությունների կարգավորման սառեցված գործընթացի գլխավոր պատճառը Հայաստանի ապակառուցողական կեցվածքն է։ 2009-ին Անկարայի ռազմավարության հիմքում դեռևս ընկած էր թեզը, թե Սփյուռքն ու Հայաստանը պատրաստ չեն առանց նախապայմանների կարգավորման եւ Անկարայից պահանջում են ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սակայն հաջորդ տարիներին Թուրքիան ավելի ու ավելի բաց է այդ խոսեց արձանագրությունների ստորագրման ձախողման իրական պատճառի մասին։ Հայաստանի հետ մեր սահմանը անշուշտ կբացվի, եթե Մինսկի խմբի գլխավորությամբ Ղարաբաղյան հակամարտությունը գտնի իր լուծումը։ Մեր կառավարությունը հաստատակամ է, սահմանը բացելու համար անհրաժեշտ է, որ հայերը դուրս գան գրաված տարածքներից։ Մենք կարևորում ենք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, սակայն կարգավորման հարատևության համար անհրաժեշտ է, որ լուծվի Կովկասի ամենամեծ Ղարաբաղյան հակամարտությունը եւ դադարեցվի Ադրբեջանի տարածքների օկուպացիան։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանը մասնակցի դառնա հարավային Կովկասի երկրների համագործակցությանը, բայց Հայաստանը նախևառաջ պետք է լուծի իր խնդիրները հարևանների հետ եւ հարգի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ 4 հաշվարկ եւ պարզ շանտաժ հայ-թուրքական արձանագրությունների տապալման հիմքում Ադրբեջանի շանտաժներ։ Անկարան պարզապես նախընտրեց պահպանել Ադրբեջանի հետ եղբայրական ու ռազմավարական հարաբերությունները, ամնացածեր գնով ներկրելով ադրբեջանական գազն ու նավթը, խրախուսելով ադրբեջանական ներդրումների աճը Թուրքիայում։ Թուրքիայի ղեկավարների հայտարարություններին Հայաստանից բացի հետևում էին նաեւ աշխարհում, սակայն թուրքական քարոշչամեքենան աշխատում է ավելի ինտենսիվ։ Սավալին այն է, որ նման լուրերը մի երկու տողով են միջազգային լրատվական ցանցով հայտնվում եւ հենց հայտնվում են այն ձեռով, ինչ որ իրենք են ներկայացնում։ Մեր ցայնը պակաս լսելի է, քան թուրքերի ցայնը։ Գտնալով այն բանակցային գործընթացին, որի ավարտը մենք տեսանք Ցյուրիխում, չի ստացել այն ակնկալվող դրական արձագանքը, որը կարող էր Թուրքիայից։ Գտնալով այս քայլին հայկական կողմը ըստ էության ուներ տարբեր սցենարներ եւ ուներ տարբեր ընկալումներ, թե ինչպես Թուրքիան կարող է անդրադառնալ այս հարցին։ Ինչ հունով են զարգանալու հայ-թուրքական հարաբերություններն ապագայում, դեռևս պարզ չէ, հայկական արձանագրությունները վերջնականապես անցնում են պատմության գիրկը, թե պարզապես հետաձգվում, սպասելով ավելի բարենպաստ ժամանակների։ Տարածաշրջանում աշխարհակահաղական իրադրությունը արագ փոխվում է, ի հայտ են գալիս նոր հնարավորություններ, նաև խոչընդոտներ ու սպառնալիքներ։ Միաժամանակ մեծանում է Ադրբեջանի ազդեցությունը Թուրքիայի վրա։ Սրանով դեռևս իրավական տեսանկյունից արձանագրությունները մնում են, որտեղ ստորագրությունն այնտեղ է։ Մենք գիտենք բազմաթիվ փաստաթղթեր, որոնք ելումուտ են արել մի քանի անգամ խորհրդարան։ Մենք կարող ենք հանդես գալ նոր առաջարկով, շատ պարզ մի քանի տողանի արձանագրության տեքստ առաջարկենք, որի մեջ իսկապես առանց նախապայմանների, առանց բարդությունների կլինի, որ կողմերը որոշեցին հաստատել դիվանագիտական հարաբերությունների։ Հայ-թուրքական արձանագրությունների միջոցով հարաբերությունները կարգավորելու գործընթացը ձախողվեց, սակայն անցած 6 տարիները անարդյունք չանցան։ Արձանագրությունների գործընթացի միջոցով կողմերը հնարավորություն ստացան շոշափել միմյանց թույլ կողմերը, որոշ չափով բացել խաղակարտերը։ Պարզարձավ, որ սահմանի բացումը քննարկում է ավելի շատ Բաքվում, քան Անկարայում, եւ որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը դեմ են ոչ միայն եւ ոչ այնքան Թուրքիայի ներսում, այլ Ադրբեջանում։